Դու իսկապես կարծում ես, որ ինքդ ես ընտրում ինչ գնել։ Մեծ բրենդները օգտագործում են հոգեբանական մեխանիզմներ, որպեսզի դու ավելի շատ ծախսես և անգամ չնկատես դա։ Գույների ճիշտ ընտրությունը մանիպուլյացիայի հզոր գործիք է։ Կարմիրը կարծես ասում է. «Շտապիր, գնիր հիմա»։ Ահա թե ինչու են այն շատ օգտագործում ակցիաների ու զեղչերի ժամանակ։ Կապույտը վստահություն է առաջացնում։ Այն օգտագործում են բանկերը, ապահովագրական և IT ոլորտի ընկերությունները։ Կանաչը հանգստացնում է և ապահովության զգացողություն է տալիս։ Հիանալի է բնական բրենդների համար։ Պահեստում մնացել է ընդամենը երեք ապրանք։ Սա դասական հնարք է։ Մենք միշտ վախենում ենք բաց թողնել հնարավորությունը, իսկ բրենդներն այդ մասին շատ լավ գիտեն։ Իսկ եղե՞լ է, որ ձեզ ցույց տան ապրանք 10,000 արժողությամբ, հետո համարյա նույն ապրանքից 5,000-ով։ Երկրորդը գնելուց հետո դու կարծում ես, թե խնայեցիր, թեև ի սկզբանե ուզում էիր ծախսել ընդամենը 2,000։ Վաճառքի հիթ, 10,000 գոհ հաճախորդ։ Մեր ուղեղը սա ընկալում է որպես ազդակ։ Եթե բոլորը գնում են այս ապրանքը, ուրեմն այն լավն է։ Այս ամենի մասին ավելին իմանալու համար միացիր մեր 26,000-անոց թիմին՝ զարգանալով ամեն օր։